Ողջույն սիրելի բաժանորդներ ու նաև ալիքի հյուրեր։ Ես որոշել եմ թողնել YouTube-ը, այսուհետև ալիքում նոր տեսանյութեր չեն լինելու։ Իմ այս որոշման հիմնական պատճառն այն է, որ ես կատարել եմ իմ այսպես կոչված առաքելությունը։ Մի քիչ հեռվից կամ։ Մոտ 2 տարի առաջ, երբ նոր էի բացել իմ ալիքը, ես ուզում էի տեղադրել գիտական թեմաներով բազմաթիվ տեսանյութեր, որոնց պակասը շատ էր զգացվում հայկական YouTube-ում։ Սակայն ամիսներ անց հասկացա, որ դրա փոխարեն ավելի կարևոր բան պետք է անեմ ու իմ առջև նոր նպատակ դրեցի։ Անցած տարվանից սկսած ես որոշեցի պայքարել խավարամտության ու ֆսևդոգիտության դեմ, եւ հիմա հպարտորեն կարող եմ ասել, որ թեկուզ մասնակիորեն, բայց ամեն դեպքում կարողացա հասնել իմ նպատակին։ Ես ուզում էի ցույց տալ, թե ինչպես են յութուբերները ձեզ սխալ ինֆորմացիա տալիս ու դա կարողացա անել։ Ես ուզում էի ձեզ բացատրել, որ պետք չէ հավատալ ուրվականների ու պարանորմալ երևույթների գոյությանը, ու դա կարողացա անել։ Ես ուզում էի մարդկանց ապացուցել, որ Վանգայի, Նոստրադամուսի եւ մյուսների գուշակությունները կեղծ են, ու դա կարողացա անել։ Այս շարքը դեռ երկար կարելի է շարունակել, եւ ես շատ ուրախ եմ, որ այս պահին իմ ալիքում կան ավելի քան 3200 մարդիկ, ովքեր կարողանում են մտածել սեփական ուղեղով եւ տարբերել ճշմարտությունը կեղծիքից։ Ես ուրախ եմ, որ իմ բաժանորդները ու նաև այն մարդիկ, ովքեր բաժանորդ չեն, բայց հաճախակի դիտում են իմ տեսանյութերը, հակագիտական վարկածների ու այլ մոլորակայինների մասին պատմությունների հանդիպելիս քմծիծաղով եմ վերաբերվում դրանց, եւ ի վերջո ես հպարտ եմ, որի տարբերություն մյուս յութուբերների, ձեզ չկերակրեցի ստերով ու որ իմ տեսանյութերով բացեցի հարյուրավոր մարդկանց աչքերը եւ նրանք փոխեցին իրենց կարծիքը շատ հարցերի շուրջ։ Այսքանից հետո գտնում եմ, որ ես հասել եմ իմ առջև դրված նպատակին, ու որ այլևս կարիք չկա նոր տեսանյութեր տեղադրելու։ Քանի որ եթե մի մարդ չի հավատում ուրվականների, այլ մոլորակայինների ու այլ առեղծվածային էակների գոյությանը կամ էլ գուշակություններին, ապա այդ մարդը նույն կերպ չի հավատա նաև անունակների, վամպիրների, Ատլանտիդայի եւ այլնի գոյությանը եւ չի հավատա նաև հորոսկոպին ու էքստրասենսներին, չի հավատա, որ մեր մտքերը կարող են ազդել նյութական աշխարհի վրա եւ այդպես շարունակ։ Այնպես որ ես անհրաժեշտություն չեմ տեսնում այդ ամենի մասին տեսանյութ պատրաստելու, մանավանդ որ վերջին շրջանում իմ ալիքի ակտիվությունը մի քանի անգամով նվազել է։ Նոր հրապարակված տեսանյութերը հազիվ մի քանի 100 դիտում են հավաքում, եւ եթե ուզում եք անկեղծ լինեմ, ապա իրականում ես արդեն հոգնել եմ ուրվականների ու այլ մոլորակայինների մասին այդ հիմար պատմություններից։ Ես արդեն ցանցրացել եմ YouTube-ից ու չեմ ուզում նոր տեսանյութեր տեղադրել։ Ես իհարկե գիտակցում եմ, որ ձեզնից շատերը ինձնից սպասում էին, որ ես էլի պետք է վերլուծեմ հայ յութուբերների որոշ տեսանյութեր կամ էլ պատրաստեմ հաղորդումներ, օրինակ Ատլանտիդայի, էքզորցիզմի, Նիբիրուի եւ այլ բաների մասին։ Այդ բոլոր մարդկանց խորհուրդ կտամ ընդհանրապես լուրջ չվերաբերվել հայ յութուբերներին, քանի որ ես չեմ կարող նրանց բոլոր տեսանյութերին անդրադառնալ։ Ես արդեն նրանցից մի քանի տեսանյութ վերլուծել եմ իմ փաստերի հերքում հաղորդաշարում, եւ այդքան էլ է պարզ հասկանալու համար, որ Ռուբեն Եսայանը, Ժոր Մարտիրոսյանը ու մյուս յութուբերները ուղակի տարածում են կեղծիքներ եւ դրա շնորհիվ դիտումներ հավաքում։ Նաեւ իմ բաժանորդներին խորհուրդ եմ տալիս, որ եթե ուզում եք ստանալ ձեր հարցերի պատասխանները, ապա մտեք Google ու ինքներդ փնտրեք ինֆորմացիա, այլ ոչ թե սպասեք, որ ես ձեր ուզած թեմայի մասին տեսանյութ պատրաստեմ։ Համարեք, որ սա իմ ամենակարևոր խորհուրդներ ցես։ Եվ վերջում ուզում եմ ձեզ բոլորիդ շնորհակալություն հայտնել, որ այսքան ժամանակ դիտել եք իմ տեսանյութերը եւ ձեր լայքերով ու մեկնաբանություններով ոգևորել ինձ։ Հատկապես շնորհակալ եմ ալիքի հին եւ առավել ակտիվ բաժանորդներին, ովքեր ինձ հետ երկար ճանապարհ են անցկացել եւ տեսել են, թե ինչպես է զարգանում իմ ալիքը։ Իմացեք, որ դուք աշխարհի ամենալավ բաժանորդներն եք։ Այսքանից հետո կարող եք հանգիստ խղճով հանել ձեր բաժանորդագրումը։ Սա իմ վերջին տեսանյութն էր, մնաք բարով։